2014 թվականի վերջին շահագործման հանձնված Թեղուտի լեռնահանքային համալիրը անկախության տարիներին մեր երկրում իրականացված ամենախոշոր տնտեսական ծրագիրն է։ Շուրջ 350 միլիոն ԱՄՆ դոլար ներդրում, հազարից ավելի նոր աշխատատեղեր, միլիարդավոր դրամների հասնող տարաբնույթ մուտքեր, պետական բյուջե, հարկերյու տուրքերի տեսքով։ Վերջին երկու տարում միջազգային շուկայում բղնձի գների կտրուկ անկում է գրանցվել և ընկերությունը ստիպված է եղել դիմելու որոշակի խնայողությունների, էապես նվազեցնելու ոչ պրոֆիլային ուղություններով ծրագրերի ծավալները։ Սակայն արտադրական ճակատում ընկերությունն այս տարիներին արել է ավելին, քան նույնիսկ լավատեսական կանխատեսումներով կարելի էր ակնկալել, և իր մասնագիտական տոնը Հանքագործի ու մետալուրգի օրը ընկերության անձնակազմը նշում է բարձր տրամադրությամբ և ապագայի նկատմամբ մեծ վստահությամբ։ Տոնին ընդառաջ Թեղուտ փակբաժնետիրական ընկերությունը կազմակերպել էր առողջ միջավայր, առողջ կենսակերպ, խորագրով բազկամարտի, շախմատի և մինի ֆուտբոլի մրցաշարեր։ Շախմատի առաջնությանը մասնակցում էին շախմատի դպրոցի 10 սաներ, նրանց թվում է նաև Ժորա Ղազարյանը։ Արդեն 5 տարի Ժորան շախմատ է խաղում և հասցրել է մասնակցել մի քանի մրցաշարերի։ Մասնակցել եմ Կիրովական Վանաձոր քաղաքում, մեր խմբով ենք մասնակցել և ընկել ենք 5-րդ տեղ, իսկ Ալավերդի առաջին տեղ։ Առաջնության արդյունքներով առաջին տեղը զբաղեցրեց Վահան Ներկարարյանը, երկրորդ տեղը զբաղեցրեց Արեն Շախկյանը, իսկ երրորդը Սյուզի Ազարյանը։ Հաղթողները կմեկնեն Թեղուտ բաժնետիրական ընկերության տարածք, որտեղ էլի նախատեսված են միջոցառումներ, ու միջոցառումների ավարտից հետո հաղթողները կստանան իրենց մրցանակները։ Թեղուտում նույն օրը նույն ժամին անցկացվեց բազկամարտի առաջնություն, որտեղ առաջատարը Աշոտ Շախկյանն է, երկրորդ տեղում Սամվել Պապինյանը, իսկ երրորդում Ասպուրակ Շախկյանը։ Ասպուրակը առաջին տեղը զբաղեցրած Աշոտի հայրն է, ասում է, որ հատուկ զիջումների չի գնացել, պարզապես երիտասարդական ուժնուավյունը իրեն նանում է։ Վատ տեղ չեմ գրավել, հեսա 45 տարեկանում երրորդ տեղ եմ ընկել, պարտվել եմ իմ տղին մեկ էլ չեմպիոնին, դա վատ չի, մրացածին լրիվ հաղթել են, բայց էլ եմ ասում, ես օրինակ ուրախ եմ, որ ինձ այս հզոր ջահելնի կան, ես դրանից հաստատ ուրախ, քանի որ 15-20 տարի իմ ձեռը ծալող չի ելել։ Ես իրան ասացի, ինձ գաղտնիք չի, բոլորից էլ ասում եմ, իրան ասացի, որ հանկարծ նման բան չանես, թույլ չտաս, չսիջես, ու ինքը չի զիջել, ես վստահ եմ, իրա ուժերին էլ եմ վստահ, իմ ուժերին էլ, ու ինքը հաստատ չի զիջել, ես դժվարությամբ եմ տարել, բայց տարել եմ։ Շախմատի ու բազկամարտի առաջնություններին հաջորդեց մինի ֆուտբոլի առաջնության արդյունքում եզրափակիչ դուրս եկած թիմերի մրցախաղը։ Առաջնությունն անցկացվում էր Թեղուտ փակբաժնետիրական ընկերության տարածքում գտնվող մարզադաշտում։ Եզրափակիչ խաղն ավարտված է և սկսվում է հաղթողների պարգևատրման արարողությունը։ Մինի ֆուտբոլում առաջին և երկրորդ տեղը զբաղեցրած թիմերի ֆուտբոլիստներին հանձնվեցին պատվոգրեր, իսկ առաջին տեղը զբաղեցրած պահեստային տնտեսություն թիմին նաև փոխանցիկ գավաթ։ Պարգևներ հանձնվեցին նաև լավագույն ռմբարկու, լավագույն դարպասապահ, լավագույն մարզիչ անվանակարգերում հաղթող ճանաչված մասնակիցներին, բազկամարտի ու շախմատի առաջնությունների հաղթողներին։ Իհարկե շատ ոգևորված ենք, շատ լավ կազմակերպած մրցաշար էր, իհարկե ուրախ ենք մեր թիմի հաղթանակի համար։ Այս աշխատանքներին ցանկանում եմ էլ ավելի բարգավաճ, որպես ես կոլեկտիվը գնալով ավելի մեծանա։ Տոնի արդիվ պարգևներ հանձնվեցին նաև արտադրության առաջավորներին, Հանքագործի և մետալուրգի օրվա կապակցությամբ մասնագիտական առաջադիմության ու արդյունավետ աշխատանքի համար ընկերության մի խումբ աշխատակիցներ արժանացան շնորհակալագրի ու դրամական պարգևի։ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ, Թեղուտ փակբաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Վալերի Մեջլումյանի 2016 թվականի հուլիսի 12-ի թիվ 038N հրամանով Հանքագործի և մետալուրգի օրվա արդիվ մասնագիտական առաջադիմության և արդյունավետ աշխատանքի համար շնորհակալագրով և 150,000-ական դրամի չափով դրամական պարգևով պարգևատրվում են Արեստացուցիչ պաբրիկայի տեխնիկական սպասարկման թիմի մեխանիկական բաժնի էներգաապահովման տեղամասի էլեկտրագազաեռակցող Մերուժան Ռաֆիկի Հովսեփյանը։
Պարգևատրվողների ցանկում է նաև ընկերության աշխատակից Գարլիկ Նիկողոսյանը։ Անակնկալ էր շատ ու շատ ուրախ եմ, շնորհակալ եմ գնահատականի համար, շնորհակալ եմ մեր կազմակերպությունից, տնօրենությունից։ Շնորհակալագրերը աշխատակիցներին հանձնեց Թեղուտ փակբաժնետիրական ընկերության հանքային սարքավորումների և տրանսպորտի վարչության պետ Գեորգի Մեջլումյանը։ Վերջին երկու տարիները իհարկե ամենաշահավետը չեն պղնձի արտադրության ոլորտում, պղնձի գները անկում են ապրում և այդպիսի պայմաններում հեշտ չէ աշխատել, հաշվի առնելով մեր հնարավորությունները, այն կուր անձնակազմը, որ մենք ունենք, կարծում եմ այս բոլոր դժվարությունները կհաղթահարենք և ինժիներական, տեխնիկական, ֆինանսական, տնտեսական գրագետլուծումներով հնարավոր կլինի ոչ միայն ընթացիկ արտադրանքի ծավալները պահպանել, այլև մեծացնել այն։ Շնորհավորում եմ Հանքագործի և Մետալուրգի օրվա արթիվ Վալիքս խմբի ընկերության բոլոր աշխատակիցներին, նաև շնորհավորում եմ ազդագիր համայնքի ազգաբնակչությանը, քանի որ և համայնքը և ընկերությունը իրար հետ կապված են, և երբ գործում է մեր ընկերությունը, երբ իսկան աշխատատեղեր կան, ապա դա յոգուտ ազդագիր համայնքի ազգաբնակչության համայնքների զարգացման ծրագրին նպաստում է։ Սա մասնագիտական տոն է, և այդ մասնագիտության շուրջ էլ առաջացել է կոնկրետ Ալավերդի քաղաքը, և անկանգնած գործարանում աշխատում ենք, չենք աշխատում, դա բոլորիս մասնագիտական տոնն է, և բոլորին հաջողություն եմ ցանկանում, կապված մեր երկրի տարածաշրջանի զարգացման բուն գործընթացը, դա այսօր Հայաստանի Հանրապետության հանքահումքային գործընթացն է, և ցանկանում եմ, որ ապագայում մենք մեծ հաջողություններ ունենանք, նաև մեր արտադրանքը փորձենք հասնել վերջնական արտադրանքի, Հայաստանի մասն ընդհանուր խոսքը։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին ընդառաջ հանքավայրի տարածքում 25 մետր բարձրության կամայածողին բարձրացվել է Հայաստանի Հանրապետության դրոշը։ Տեղը ընտրվել է բացահանքի ներկայիս ամենաբարձր կետում, և այստեղ նաև կառուցվել է դիտահրապարակ, այստեղից բացվում է արդեն տեսարան ընդհանուր բացահանքի։ Ալավերդու հանքագործի ու մետալուրգի օրվան նվիրված տարաբնույթ տոնական միջոցառումներին մասնակցելուց հետո երեկոյան տոնական ավանդական իրենց հանդիպմանը հավաքվեցին նաև Armenian Copper Program Փակ բաժնետիրական ընկերության աշխատակիցները։ Ներկային ընկերության վարչական աշխատողները տնօրեն Լուսինե Մեջլումյանը, քաղաքապետ Կարեն Փարեմուզյանն ու ընկերության այլ աշխատողներ, արտադրության առաջավորներ։ Տոնի արթիվ ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանը ինն աշխատակիցների հանձնեց պատվոգիր ու դրամական պարգև։ Ունեցանք պարգևատրվող նաև Հայաստանի Հանրապետության հանքագործների և մետալուրգների միության կողմից, դրանք ընկերության 4 աշխատակիցներ էին, որոնց ևս տրվեց 3-ին տրվեց պատվոգիր, 1 աշխատակից պարգևատրվեց հուշամնդալով, և իրենց արդեն Ալավերդու արհեստակցական կազմակերպությունը ևս տրամադրել է դրամական պարգև։ Շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ օրվա արթիվ, բոլոր ալավերդիներին, ESP ընկերության բոլոր աշխատակիցներին, ցանկանում եմ բոլորիս բարեկեցիկ կյանք, ցանկանում եմ բոլորիս երջանկություն, հաջողություն, երջանկություն անձնական կյանքում, թող բոլորիս ընտանիքում լինի միայն մանուկների ճիչ, խաղաղ երկինք, կապույտ երկինք, հայ զինվորը գնաց առայելու հայկական բանակ միայն և միայն խաղաղ պայմաններում, այլևս մենք չտեսնենք պատերազմեր։ Ընկերության ևս 2 աշխատակցի էլ հանձնվել շնորհակալագիր ու Վալեքս գրուպ հրառումով թանկարժեք ժամացույց։ Պարգևը հանձնում է բազմավաստակ մետալուրգ Նիկոլայ Ֆեոֆանովը։ Armenian Copper Program փակբաժնետիրական ընկերությունում երկարամյա և բեղմնավոր աշխատանքի համար շնորհակալագիր տրվում է ACP փակբաժնետիրական ընկերության էներգամատակարարման արտադրամասի պետ Սամվել Ջանինյանին։ Մասնագիտական տոնի կապակցությամբ հանքագործների և մետալուրգների միության մեդալով էլ պարգևատրվում է Armenian Copper Program Փակ բաժնետիրական ընկերության արտադրական վարչության կապի տեղամասի պետ Սարգիս Սոսյանը։ Շնորհակալ քեզ սպասում, ես շատ շնորհակալ եմ իմ կոլեկտիվից, հատկապես իմ տնօրենությանը, որ գնահատեցին իմ աշխատանքը ու շատ մեծ պարգևեր սա ինձ համար։
ամեն անգամ մեզ համար դե որ մեր տոնն է հիմնականում սպասում ենք որ ուրիշ բան չլի մարդկանց նվերներ են տալի Պարգևատրման արարողությունից հետո Ալավերցի մետալուրգները տոնը շարունակեցին բաժակաճառերով փոխադարձ շնորհավորանքներով ու ջերմ մաղթանքներով Լուսինե Փարսադանյան Արմեն Հովսեփյան լուրեր